Եթերում լուրերի առավոտյան թողարկումն է, բարի լույս։ Նախագահ Արմեն Սարգսյանը շտորագրել է ազգային ժողովի ընդունած ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների փաթեթը։ Ըստ այդմ հանրապետության նախագահը զրկվում է ազգային ժողովի ընդունած սահմանադրության փոփոխությունները ստորագրելու լիազորությունից։ Դրանք առանց նախագահի ստորագրման կհրապարակեն ազգային ժողովի նախագահի կողմից եւ ուժի մեջ կմտնեն։ Այդ պահից կդադարեցվի սահմանադրական դատանի անդամներ Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի եւ Հրանտ Նազարյանի պաշտոնավարումը, իսկ սահմանադրական դատարանի ներկայիս նախագահ Հրայր Թոմասյանը կշարունակի պաշտոնավարել որպես սահմանադրական դատարանի անդամ։ Մայիսին վերականգնվել է ապրիլին փակված 71471 աշխատատեղից 50094-ը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանի տնտեսության վրա կորոնավիրուսի ազդեցությանն ու հաղթահարելու մեխանիզմներին։ Կառավարության քաղաքականությունը նաև կոչ արել անել առավելագույնը կարանտինին չվերադառնալու համար։ Տնտեսական փլուզում թույլ չտալու համար կառավարությունը մայիսին որդեգրեց կորոնավիրուսին զուգահեռ ապրելու ռազմավարություն։ Ապրիլին կորոնավիրուսի պատճառով Հայաստանում փակվել է 71471 աշխատատեղ։ Մայիսին, երբ որ մենք որոշեցինք լոկդաունի քաղաքականությունը չշարունակել, 50094 աշխատատեղ վերականգնվել է։ Ընդ որում ես խոսում եմ միայն վճարվող աշխատատեղերի մասին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով սա չի նշանակում տնտեսական դժվարությունն ամբողջությամբ հաղթահարվել է, նշանակում է սկսվել է վերականգնման գործընթաց, որը պետք է շարունակել տնտեսական նոր ցուցանիշների հասնելու համար։ Այսօրվա տնտեսական ցուցանիշները, որը անկեղծ ասած իրենց լավատեսությամբ ինձ համար շատ անսպասելի են, եւ ուզում եմ ասել, որ այս վիճակագրությունը չի կարող կասկածելի համարվել մի պարզ պատճառով, այն ձևավորվում է գործատուների կողմից ներկայացրած հաշվետվությունների արդյունքում։ Վարչապետն անդրադարձավ Հայաստանում կորոնավիրուսի տարածման տեմպերին, ընդգծելով ամեն ինչ պետք է անել լոկդաունի վերադառնալու անհրաժեշտությունից խուսափելու համար։ Պետեկամուտների կոմիտեի տվյալով վերականգնվում են նաև առևտրի շրջանառության ծավալները։ Նիկոլ Փաշինյանը նշեց, միասին պարտավոր ենք պահել տնտեսական այդ տեմպը, նախ կորցրածը հետ բերել, հետո զարգացնել նոր տրամաբանություն։ Այսօրվա իմ ուղերձը դա էր, որ տնտեսական առումով հսկայական էֆեկտ է ունեցել մեր քաղաքականությունը մայիսի, բայց ցավոք մայիսին մենք համաճարակային կարգապահության լավ ցուցանիշներ ցույց չենք տվել։ Հիմա մեր ցուցանիշները համաճարակային կարգապահության կարծես մի քիչ լավացել են, բայց ելի մեր համաճարակային իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Եվ եթե հանկարծ աստված չանի, մենք ստիպված լինենք, այնքան մեր թվերը մեծանան, որ մենք ստիպված լինենք լոկդաունի գնալ, դա ասում եմ, մենք էլի կկործնենք գուցե անգամ ոչ թե 71, այլ 150,000 աշխատատեղ, եւ այս պարագայում գուցե թե վերականգնումը կամ արագ չլինի, կամ ընդհանրապես հնարավոր չլինի։ Վարչապետը հուսով է հունիսին եւս աշխատատեղերի մասով որոշակի վերականգնում կլինի։ Լավատեսությունը կյանքի կոչելու համար յուրաքանչյուրն անելիք ունի, ասաց Նիկոլ Փաշինյանը, եւս մեկ անգամ կոչ անելով պահպանել հակահամաճարակային կանոնները։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Մայա Խաչատրյան, լուրեր։ Տեսչական մարմինները շարունակում են ուժեղացված ծառայությունը, առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի անակնկալ այցերը մի շարք տնտեսվարողների մոտ պարետատան որոշումների խախտման փաստեր էին հայտնաբերել, եւ այսօր այդ կառույցի մասնագետները կասեցման որոշումներ են իրագործում։ ԱԱՏՄ աշխատանքին հետևում է Մուշեղ Իսախանյանը, նրա հետ ուղիղ կապ ունենք։ Բարի լույս, Մուշեղ, խնդրում եմ ներկայացնել, որտեղ եք գտնվում այս պահին եւ ինչ խախտումներ է հայտնաբերված։ Բարի լույս Մերի, մենք Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում ենք Երևան Սիթի ՍՊԸ գլխավոր կենտրոնական գրասենյակում, որտեղ ԱԱՏՄ-ն այս պահին կասեցում է իրականացնում։ Ես կառաջարկեմ օպերատորը տեսախցիկ նուղի այն հատված, որտեղ այժմ մասնագետը թուղթը փակցնում է դրան վրա։ Շուտով մենք հենց նրանից հենց կիմանանք, թե ինչ խախտումներ են այստեղ գրանցվել թուղթը փակցնելուց անմիջապես հետո։ Գործունեությունը դադարում է 24 ժամով, կասեցվում է 24 ժամով, եւ վաղը առավոտյան 10-ին այստեղ նորից կարող են գան
աշխատանքի։ Մենք կզրուցենք ԱԱՏՄ Երևանի տարածքային կենտրոնի մասնագետ Վարդգես Ռուբենյանի հետ։ Պարոն Ռուբենյան, խնդրեմ շատ հագիրճ ներկայացնել, ինչ խախտումներ եք այստեղ հայտնաբերել։ ԱԱՏՄ City ՍՊ ընկերության գրասենյակում հայտնաբերվել են հետևյալ խախտումները։ Ջերմաչափման գրանցամատյան չի ներկայացվել մեզ, ինչպես նաև տարածքում ամեն գրասենյակում յուրաքանչյուր երկու անձի հաշվով մեկական փակվող աղբաման չի երևել։ Այդ իսկ պատճառով գործունեությունը City ՍՊ գրասենյակի կասեցվում է 24 ժամով։ Մենք հաճախ սուպերմարկետներում ենք մտտվում կամ ինչ-որ խանութներում, այդ նման կենտրոնական գրասենյակներ կամ առասարակ գրասենյակներ հաճախ են ստուգումներ իրականացվում։ Արտադին մշտադիտարկման աշխատանքներ իրականացվում են թե մանրածախ մեծածախ առևտրի ոլորտի վայրերում, թե գրասենյակային պայմաններում, այնպես որ ոչ մի տարբերություն չկա։ Շնորհակալություն։ Մերի, ես նշեմ, որ այս մասնաշենքում սա միակ փակվող գրասենյակը չէ, 3 հարկերում եւս այս պահին կդադարեցվեն գործունեությունը, կկասեցվի գործունեությունը Natali Farm ՍՊ-ի կենտրոնական գրասենյակի եւ Alexand Holding ՍՊ-ի կենտրոնական գրասենյակի։ Այդ կադրերը մենք արդեն ցուցադրենք մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Մերի, շնորհակալություն Մուշեղ, մենք ուղիղ կապ էինք հաստատել Մուշեղ Իսախանյանի հետ, նա հետևում է առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ուժեղացված ծառայությանը։ Ֆրանսիայից Հայաստան է ժամանել բժիշկների երկրորդ խումբը, հայտնել են Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակից, այս անգամ մեր առողջապահական պայքարին են միանում 9 բժիշկ։ Ղեկավարն է ֆրանսահայ հանրահայտ բժիշկ Լորան Փափազյանը։ Բժիշկների խմբում է նաև անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Հայկ Վարդանյանը։ Բժիշկներն առաքելությունը կիրականացնեն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում եւ վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնում։ Ժամեր առաջ Ռուսաստանում սկսվել է մեծ հայրենականի հաղթանակի 75-ամյակին նվիրված շքերթը, մայիսի 9-ին նախատեսված հաղթական զորահանդեսը հետաձգվել էր կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Շքերթին մասնակցում է նաև խորհրդանշանական 75 զինվորից բաղկացած հայկական շարասյունը։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովն ավելի վաղ հայտնել էր, որ հաղթանակի շքերթին ներկա են լինելու Բելարուսի, Ղազախստանի, Ղրղզստանի, Մոլդովայի, Տաջիկստանի, Ուզբեկստանի եւ Սերբիայի նախագահները։ Պեսկովը շեշտել է, որ Կրեմլ ըմբռնումով են մոտենում կորոնավիրուսի պատճառով իրենց այցերը Չեխիալ հայտարարելու մասին մի շարք երկրների ղեկավարների որոշումներին։ Մեքսիկայում 3 տեղի ունեցած երկրաշարժին հաջորդել են 400-ից ավելի, մինչև 4.6 մագնիտուտով հետցնցումներ։ Լրատվամիջոցները հայտնում են, որ զոհվել է առնվազն 6 մարդ, եւս 30-ը տուժել է։ Վնասվել է 500 շինություն, 15 բժշկական կենտրոն։ 7.4 մագնիտուտով երկրաշարժը զգացել է 11 նահանգ։ Վերադառնանք Հայաստան։ Սիսիանում դիմավահանների արտադրություն է սկսել 14-ամյա պատանին։ Հայկական բզեզ եռաչափ տպիճը նվեր է ստացել եւ արդեն ստացել առաջին խմբականակի պատվերը։ 14-ամյա Հակոբ Հակոբյանը 1 տարի առաջ սեփական բիզնեսն է հիմնել, 4 տարի այցելելով Արմատ ինժեներական լաբորատորիայի Սիսիանում կազմակերպված դասընթացներին, որոշել է պետք է ձեռք բերել եռաչափ տպիճ եւ փոքրիկ արտադրություն հիմնել։ Ես մոտ 4 տարի հաճախում եմ Արմատ ինժեներական լաբորատորիա, հետաքրքրված եմ եռաչափ տպիճներով, սովորեցի այն օգտագործել եւ որոշեցի գնեցի, արդեն 1 տարի է գնել եմ այն եւ ունեմ իմ փոքր բիզնեսը։ Ընթառաջելով Հակոբի խնդրանքին, հայրը Հուսիկ Հակոբյանը ձեռք է բերել բզեզ եռաչափ տպիճն ու նվիրել որդուն, որոշ ժամանակ անց Հակոբի զբաղմունքը սկսել է եկամուտ բերել։ Իրենք ինտերնետով նայեցին, ասան՝ դա Գորիս ունեմ վաճառում, եկան Գորիս, գնեցինք, մտածեցի կզբաղվի, ժամանակը լավ կանցնի Հակոբի, բայց չէի մտածում, որ դրան պետքա գումար աշխատի։ Կորոնավիրուսի համաճարակի բռնկումից հետո Հակոբը դիմավահանների արտադրություն է սկսել բարեգործության շրջանակներում, նվիրելով բժշկական կենտրոններին, Սիսիանի բնակիչներին, հարազատներին ու ընկերներին, սկսել է նաև վաճառել դրանք։ Առաջին մեծականագնորդը Հակոբին եռաչափ տպիճ վաճառած օգմենտար ընկերության հիմնադիրն է։ Մենք միշտ խոսում ենք նրա մասին, որ եռաչափ տպիճ ինքը փոքրիկ հաստոց է, որ մարդը կարող է ունենալ իր տանը եւ թե իր համար կենցաղային անհրաժեշտության առարկաներ տպել, պատրաստել եւ թե դրանք նաեւ փորձել վաճառել
շուկայում եւ ահա անցած տարի մեզնից գնաց երաճապ տպիչ մի աշակերտ արդեն այս դիմավահաններից հետո փում եւ նվիրել է իր շրջապատում մարդկանց եւ հիվանդանոցներին շատ ոգեվորվեցինք ճիշտ ասած 14-ամյա գործարարը նախատեսում է ճարտարապետ դառնալ նաեւ խորացնել գիտելիքները IT ոլորտում Արևիկ Աբելյան Մհեր Մաշուրյան լուրեր Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, կրեք դիմակներ, փրկեք կյանքեր, առողջ եղեք։ Իսկ առաջին ալիքի եթերը շարունակում է առավոտ լուսոն, այսօր տաղավարում աշխատում են Արմանն ու Մանեն, խնդրեմ սիրելի գործընկերներ, եթերը ձերն է։